Բարի ձեզ, սիրելի հայրենակիցներ, այսօր շաբաթ է, դեկտեմբերի 4-ը և մենք կրկին ձեզ հետ կվերլուծենք վերջին զարգացումները, որոնք տեղի են ունենում և տեղի են ունեցել և դեռ տեղի կունենան մոտապագայում, թե Հարավային Կովկասում, թե մեր ներքաղաքական կյանքում և թե ընդհանրապես հետխորհրդային տարածքում և հենց Ռուսաստանում։ Ամպագորգոր հայտարություն թող սա չհնչի, բայց ես այսօր կարող եմ արդեն, եթե ոչ 100% վստահությամբ, ապա 99% համոզմունքով պնդել, որ վճռական բեկումնային այն զարգացումները, որոնք բերելու են մեզ ապագաղութացում և առաջին հանրապետության վերածնունդը արդեն սկսվեցին։ Սկսվեցին և հետ այսօր կսկսեն շատ ավելի արագ զարգանալ, ընթանալ, շատ ավելի արագ, քան դա տեղեր ունենում նախորդ ամիսներին։ Ինչու եմ ես սա այսպես վստահ ասում։ Սա իմ մարգարեությունը չէ, սա իմ այսպես լավատեսությունը չէ, սա պարզ տրամաբանություն է, դեպքերի ստապ գնահատում և նաև այլ քաղաքագետների, ռուս քաղաքագետների, օտարերկրյա այլ քաղաքագետների վերլուծության արդյունքն է։ Նախ եկեք խոսենք, այսօր ես իմ հաղորդումը պայմանակորեն կբաժանեմ երկու մասի, առաջին մասում կխոսենք Հայաստան-Կովկաս զարգացումների մասին, երկրորդ մասում կխոսենք հետխորհրդային տարածք, հիմնականում Ուկրաինա-Ռուսաստան զարգացումների մասին։ Կովկասի վերաբերյալ կարող եմ ասել հետևյալը։ Սոչին տապալվեց, Սոչին վերջին հույսներ, հուսահատ վերջին փորձներ Պուտին, Էրդողան, Ալիև, ռուս, թուրք, ադրբեջանական այդ երիակի կորզելու, հայերից կորզելու, Հայաստանից կորզելու, այս ապիկարներից կորզելու վերջին զիջումները, զիջումներ, որոնք կօրինականացնեին ռուս-թուրքական մոսկովյան պայմանագրի հետևանքով ստեղծված ստատուս-կվոն, զիջումներ, որոնք կօրինականացնեին ագրեսիայի, անեքսիայի և անօրինական այս հանցավոր խորհրդային սահմանները, զիջումներ, որոնք կթաղեին Արցախի հարցը, Արցախի կարգավիճակը, Արցախի հայության ընդհանրապես գոյության ապագան։ Ինչու տապալվեց, տապալվեց երկու պատճառով, արևմուտքի մի ամուր ջանքերով, առաջի հերթին ԱՄՆ-ի և Ֆրանսիայի և հայ ժողովրդի գիտակից հատվածի ակտիվ ջանքերի շնորհիվ։ Այո, սիրելի հայրենակիցներ, ձեր այն ձեզանից այն մարդկանց ջանքերի, ովքեր այս ամիսների ընթացքում եղել են ազատության հրապարակում, ոչ թե պարզապես սատարել են մեզ և լայվով դիտել են մեր հարցահավաքները, հարցազրույցները, կոմենտներ են գրել, լայքեր են դրել, այն հայրենակիցների, ովքեր ֆիզիկապես գտնվել են ազատության հրապարակում։ Եվ ես իմ շնորհակալության երախտիկի խոսքերն եմ ասում հենց այդ մեր քաղաքացիներին, այդ հայ մարդկանց, որոնք այսօր առանց որևէ չափազանցությամբ կարող են ասել, որ մեր նոր Հայաստանի կերտվելիք, առաջի հանրապետության, վերածնվելիք, առաջի հանրապետության հպարտ քաղաքացիներն են, թող այս բառը չասոցացվի մեր իշխանությունների հետ, այո, մենք հպարտ ենք, որովհետև մենք առաջի հանրապետության զավակներն ենք, հետնորդներն ենք և մեր այն քաղաքացիները, ովքեր մեր հետ միասին ազատության հրապարակում ֆիզիկապես ներկա են եղել և պայքարել են, իրենց ներդրումն են ունեցել այս միջանկյալ հաղթանակի։ Ինչու եմ սա համարում հաղթանակ և ինչու է Սոչիում տապալված, Սոչին տապալված, որովհետև Սոչիի հայտարարության մեջ չամրագրվեց, չարձանագրվեց
իրավական հիմքը, որի հիմա վրա պիտի կատարվի սահմանազատումը, այսինքն խորհրդային քարտեզները, սա մեկ, եւ երկրորդը Սոչիի հայտարարության մեջ խոսք անգամ չկար Զանգեզուրի միջանցքի ստեղծման մասին։ Նաև դրա մասին է վկայում այն փաստը, որ այս շաբաթ դեկտեմբերի 1-ին տեղի ունեցած Հայաստան-Ռուսաստան-Ադրբեջան փոխվարչապետների հանդիպումը տապալվեց եւս, այն անարդյունավետ էր, որևէ հայտարարություն չընդունվեց, իսկ հիշեցնեմ, որ Պուտինը խոսքեր տվել, որ այդ հայտարարությունը կլինի եւ այդ հանդիպման արդյունքում կկայացվի որոշում, որոշում Սոչիի ձեռք բերված պայմանավորվածությունների հիման վրա։ Պուտինը ակնարկում էր հենց Զանգեզուրի միջանցքը, որտեղ փոխվարչապետները զբաղվում են ճանապարհների ապաշրջափակմամբ, եւ ահա խնդրեմ, հանդիպումից հետո Մհեր Գրիգորյանը հայտարարեց, որ որևէ պայմանավորվածություն ձեռք բերել հնարավոր չեղավ։ Սիրելի հայրենակիցներ, սա վկայում է մեկ փաստի մասին։ Մեր պայքարը արդեն տալիս է արդյունք, բայց եթե մենք ուզում ենք, որ մեր պայքարը պսակվի վերջնական հաղթանակով, մենք պիտի մեր ջանքերը կրկնապատկենք, եռապատկենք եւ քառապատկենք, եւ դա պիտի առաջին հերթին արտահայտվի ազատության հրապարակում ֆիզիկապես ներկա հայ մարդկանց քանակով։ Ասեմ, որ երկու կարևոր իրադարձություն տեղի ունեցավ անցող շաբաթ։ Դա առաջի հերթին ՆԱՏՕ-ի անդամ երկրների արտգործնախարարների հանդիպումն էր, եւ դրան հաջորդած ԵԱՀԿ Ստոկհոլմում կայացած ԵԱՀԿ անդամ երկրների կրկին արտգործնախարարների հանդիպումն էր։ Եվ ահա Ստոկհոլմում հանդիպումներից, եթե խոսում ենք Կովկասի շուրջ զարգացումների մասին, ես կառանձնացնեի ԱՄՆ-ը պետքարտուղար Թոնի Բլինքենի հանդիպումը մեր այսպես կոչված արտգործնախարար Արարատ Միրզոյանի հետ, որի ժամանակ Անթոնի Բլինքենը շեշտեց, նորից ուզում եմ սա ասել, որ ԱՄՆ-ն ոչ թե խորհուրդ տվեց, արձանագրեց, հորդորեց, այլ շեշտեց եւ պնդեց, որ ԱՄՆ-ն այսուհետ ողջունելու է եւ հորդորելու է Հայաստան-Ադրբեջանը ամիջական կապը, ամիջական երկխոսությունը, առանց այսպես կոչված բարի միջնորդների, իդեմս Ռուսաստանի, որոնք միայն պխտորում են ջրերը։ Երկրորդ, Թոնի Բլինքենը շեշտեց, որ ԱՄՆ-ն հետ այսու եւ ԵԱՀԿ-ն զբաղվելու են եւ Արցախի հարցը պիտի լուծվի ԵԱՀԿ-ը Մինսկի խմբի ձևաչափի ներքո, եւ պիտի հասնեն Արցախի հարցի արդարացի համապարփակ եւ երկարաթեւ կարգավորմանը, որ comprehensive long standing and just settlement, համապարփակ երկարաթեւ արդարացի կարգավորում։ Սա նշանակում է Արցախի կարգավիճակ, սա նշանակում է անվտանգություն Արցախահայությանը, եւ սա նշանակում է միջազգային խաղապահներ։ Սա է, որ արևմուտքը պնդում է եւ հետ այսու հետամուտ է լինելու հենց այս հարցերի շուրջ կարգավորմանը հասնելու։ Հաջորդը, որ կուզեի շեշտել, այդ նույն ՆԱՏՕ-ի եւ Ստոկհոլմյան հանդիպումների ժամանակ, մասնավորապես Ստոկհոլմում, պարոն Բլինքենը հանդիպեց մեր ոխերիմ դաշնակից Ռուսաստանի արտգործնախարար Լավրովի հետ եւ մեր թշնամի Թուրքիայի արտգործնախարար Չավուշօղլուի հետ։ Իրականում այս երկու երկրները Հայաստանի թշնամիներն են, եւ այս երկու պարոնանց Թոնի Բլինքենը ասաց նույն բանը, որ վերաբերում էր Արցախին եւ հարավային Կովկասին։ Սա նշանակում է, որ ԱՄՆ-ն հետ այսու ակտիվ քայլերով հետամուտ է լինելու իր կրկնակի զսպման քաղաքականությանը, որի մասին մենք բազմիցս ասել ենք,
կրկնակի զսպում, որը որ նշանակում է Ռուսաստանի եւ Թուրքիայի զսպում, որը որ նշանակում է այլևս քիթները չխոթեք Հարավային Կովկաս, ռադեղեք այլևս Հարավային Կովկասից, այլևս Հարավային Կովկասում որոշումները կայացնելու են Հարավային Կովկասի ինքնուրույն ինքնիշխան երկրները, Հայաստանը առաջի հերթին, Հայաստանի ժողովուրդը եւ Հայաստանի իրական դաշնակիցները, իդեմս ԱՄՆ-ի, Ֆրանսիայի, Իրանի եւ Հնդկաստանի, վերջ։ Ձեր ժամանակները սպառվել են։ Եվ որպես ապացույց, եւս մեկ ապացույց այդ փաստի, ասեմ, որ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգը ՆԱՏՕ-ի այդ արտգործնախարարների հանդիպման ժամանակ ասեց բառացի հետեւյալը. անցել են ժամանակները, երբ Ռուսաստանը ուներ ազդեցության գոտիներ։ Անցել են, վերջ։ Ռուսաստանը այլևս ազդեցության գոտիներ չպիտի ունենա։ Ռուսաստանը այլևս նեո գաղութացված կամ գաղութացված երկրներ չպիտի ունենա։ Իսկ սա նշանակում է այն, ինչ մենք շարունակում ենք պնդել, եւ դեռևս ցավոք սրտի կան քաղաքացիներ, հայրենակիցներ, ովքեր դա չեն հասկանում, որ խորթային միությունը դեֆակտո փլուզվում է հենց հիմա։ Մոտակա ամիսներին դուք դա կտեսնեք, որ արևելյան Եվրոպայի սահմանները, եթե ոչ հիմա, ոչ այժմ անցնում էին Լեհաստանի, Բուլղարիայի, Հունգարիայի, Չեխիայի, Սլովակիայի միջով, հիմա անցնելու են Բելարուսի, Ուկրաինայի, Մոլդովայի, Վրաստանի եւ Հայաստանի միջով։ Եվ սա է լինելու մոտ ամիսներին, եւ Հայաստանի եւ Վրաստանին ուղված հրավերը մասնակցելու Ջո Բայդենի հրավիրած ժողովրդավարության սամիտին, հենց դա է նշանակում։ Սիրելի հայրենակիցներ, նորից եւ նորից ուզում եմ կրկնել եւ շեշտել. Մենք ապրում ենք պատմական բեկումնային դարակազմիկ ժամանակաշրջան։ Պատմական ժամանակաշրջան, որը մեզ համար եզակի հնարավորություն է բացում վերակերտելու մեր հայրենիքը, առաջի հանրապետությունը, վերատիրանալու մեր իրավունքին, վերականգնելու մեր տարածքները, լուծելու Արցախի հարցը ըստ հայության շահերի։ Եվ միայն հիմարը եւ տգետը սա չի հասկանում, եւ միայն դավաճանը եւ այն հայը, որը որ չի ցավում սեփական հայրենիքի համար, չի միանա այս շարժման։ Ուկրաինայի վերաբերյալ կրկին տեղի ունեցան շատ կարեւոր վճռական զարգացումներ։ Դուք գիտեք, որ Ռուսաստանը, Պուտինյան Ռուսաստանը 115-120 հազարանոց մի զորա կազմ է կուտակել Ուկրաինայի ամբողջ սահմաններին, սկսած Բելարուսի սահմաններից մինչև Ղրիմ, դա հարվածային այսպես բանակ է, այնտեղ կան տանկեր, զրահամեքենաներ, սոնցեպյոկեր, մեզ համար քաչ հայտնի այդ տխրահարճակ սոնցեպյոկերը, որոնք Ռուսաստանը վաճառել էր Ադրբեջանին եւ որոնց միջոցով Ադրբեջանը վառում, այրում, սպանում էր մեր հազարավոր հայորդիներին ապրիլյանի եւ վերջի պատերազմի ժամանակ։ Եվ ԱՄՆ-ն ասեց, որ բացի Արբանյակից ֆիքսված այդ լուսանկարների, որոնք արձանագրեցին զորքի կուտակում, ԱՄՆ-ն ունի էլեկտրոնային հետախուզային հետախուզական տվյալներ, որոնք ապացուցում են, որ Ռուսաստանը մտադիր է հարձակվել Ուկրաինայի վրա։ Էլեկտրոնային հետախուզական տվյալներ ասելով, նրանք նկատի ունեն գաղտնալսված Գենշտաբի կամ Կրեմլի վերնախավի խոսակցություններ, հրամաններ եւ այլն։ Այսինքն ԱՄՆ-ն վերահաստատեց, որ վտանգը շատ լուրջ է, եւ ՆԱՏՕ-ի այդ հանդիպումների ժամանակ ԱՄՆ պետքարտուղար Բլինքենը ասաց, որ եթե Ռուսաստանը համարձակվի նման քայլ կատարել, ապա կառերեսվի դաժանագույն սանկցիաներին, որոնք նախկինում ԱՄՆ-ն ձեռնպահ էր մնում կիրառել, խոսքը գնում է այնպիսի սանկցիաների, ինչպիսին է Swift-ի անջատում, նավթային եւ գազային embargo եւ Ռուսաստանի վերնախավի հաշիվների սառացում եւ բռնագանձում։ Սառեցում եւ բռնագանձում։ Դժվար չէ հասկանալ, որ Swift-ի անջատելուց եւ նավթի գազային այդ embargo-ից հետո Ռուսաստանի տնտեսությունը կոլապսի կենթարկվի եւ կփլուզվի, եւ հաշված մի քանի շաբաթներից հետո մենք կտեսնենք Ռուսաստանի փլուզում եւ փողոցային ցույցեր։
ինչ է նշանակում անջատել Swift-ից, բանկերից եւ բյուջեն զրկել նաֆտադոլարներից, բոլորս ենք հասկանում։ Առանց այն էլ արդեն Ռուսաստանի ներքաղաքական տնտեսական վիճակը օրհասական է, ճգնաժամային է, որովհետեւ օրեցօր աճում են գները, օրեցօր աճում է ինֆլացիան, օրեցօր վատանում է COVID-ով պայմանավորված սոցիալական առողջապահական վիճակը։ Կրկնեմ, այդ նույն ՆԱՏՕ-ի հանդիպումների ժամանակ Ուկրաինայի հետ կապված ՆԱՏՕ-ի գագաթաժողովի, ՆԱՏՕ-ի այդ հանդիպումների ժամանակ գլխավոր քարտուղար Ստոլտենբերգը ասաց, որ անցել են այն ժամանակները, երբ Ռուսաստանը ուներ ազդեցության գոտիներ, վերջ, չունեք այլևս ազդեցության գոտի, եւ հետխորթային տարածքի բոլոր երկրները, Ուկրաինայից մինչեւ Հայաստան, իրենք են որոշելու իրենց ապագան եւ իրենց դաշնակիցներին եւ իրենց արտաքին քաղաքականությունը, իրենց անվտանգային քաղաքականությունը, վերջ։ Հատկանշական էր Պենտագոնի ղեկավար Լոյդ Օստինի ելույթը, որում նա ասաց. Աստված մի արած է, եթե մենք եւս մեկ անգամ վկա լինենք խորթային միության հարցակմանը Ուկրաինայի վրա, այո, խորթային միության։ Որոշ մարդիկ ասացին, որ դա լեզվի սայթակում էր, բայց ես կարծում եմ, որ պարոն Օստինը հենց դիտավորյալ չասեց Ռուսաստան, ասաց խորթային միություն, որովհետեւ այն Պուտինյան Ռուսաստանը, որը հիմա գոյություն ունի, դա խորթային միություն է, ՀԱՊԿ-ը դա խորթային միություն է, ԱՊՀ-ն դա խորթային միություն է, եւ Պուտինը այն մոլագարն է, որը ուզում է վերականգնել խորթային միությունը, վերատիրանալ Հայաստանին, վերատիրանալ Ուկրաինային, Բելարուսին եւ Վրաստանին։ Պարոն Օստինը ասաց, չի լինի դա, չի լինի, կփոշմանեք, շատ փիս կփոշմանեք։ Պայմանավորվածություն կա, որ մոտ օրերս Բայդենը հերախոսազրույց պիտի ունենա նույն օրը, եւ սա կարեւոր է, նույն օրը Զելենսկու եւ Պուտինի հետ։ Թող որոշ Պուտինամոլներ, ռուսամոլներ չասեն, որ Պուտինը հերթական անգամ Բայդենի ստիպում է զանգել եւ խոսել իր հետ, ոչ, Բայդենը չի զանգում Պուտինի հետ, որպեսզի ինչ-որ հարցեր քննարկի կամ երկրորդ Յալթայի պայմանավորվածության գա, ինչպես Ստալինի հետ Ռուզվելտը եկավ կիսելով Եվրոպան, չի լինելու նման բան։ Բայդենը զանգում է Զելենսկուն, ասելով, որ մենք սատարում ենք ձեզ ամբողջությամբ, ձեր ինքնիշխանությունն ու տարածքային ամբողջականությունը, եւ Բայդենը զանգում է Պուտինին, ասելու համար նման ղալատ չանես, կփոշմանես, շատ փիս կփոշմանես, դաժան սանկցիաներ են լինելու։ Եվ նույն ուղերձը ԱՄՆ-ն հղում է Ռուսաստանին եւ Թուրքիային Հարավային Կովկասի վերաբերյալ։ Չեք հավատում մոտ շաբաթները, մոտ ամիսները կհամոզվեք։ Եվ կասեք, այո, ԲԵՎԵՌ-ը հերթական անգամ ճիշտ դուս եկավ։ Բազմաթիվ անգամ մենք ասում էինք, որ այսպես կլինի, չէիք հավատում, հետո ասում էինք, այո, ԲԵՎԵՌ-ը ճիշտ էր։ Վայ, ԲԵՎԵՌ-ը ճիշտ էր։ Մենք ասում էինք, որ պատերազմը չի ավարտվել, ընտրությունները խաղաղություն չի բերի, ներքաղաքական կյանքը չի հանգստանա, դուք չեք հավատում, հիմա համոզվեցիք։ Մենք ասում էինք, մի վերընտրեք Փաշինյանին, մի քվեարկեք Քոչարյանի օկտին, չեք հավատում, դե հիմա համոզվեք, համոզվեք, խելքի եկեք, սթափվեք եւ միացեք մեզ։ Հերիք եղավ, բոլ եղավ, մենք մեր միամբի տգետ քայլերով բարձացնենք ինքներս մեր կյանքը, ինքներս մեր ապագան։ Դեկտեմբերը լինելու է վճռական ամիս, վճռորոր ամիս, բեկումնային ամիս։ Դեկտեմբերի 10-ին լինելու է ԱՄՆ-ը նախաձեռնությամբ գումարվելիք ժողովրդավարական սամիտը, որին հրավիրված է Վրաստանը եւ Հայաստանի ժողովուրդը, որին առայժմս ներկայացնելու է այս վարչապետ կոչվող մարդը, բայց հրավերը վերաբերվում է հայ ժողովրդին։ Հիշում եք, որ ԱՄՆ-ն մեզ բազմիցս ասում էր, եւ այն պատասխան նամակը, որ ԱՄՆ-ն մեզ ուղղել էր, դեսպանատան պատասխան նամակը, հիշում եք ապրիլին, երբ նրանք ասցին, որ մենք պատրաստ ենք աշխատել Հայաստանի եւ ղեկավարության եւ հայ ժողովրդի հետ։ Սա է նշանակում, որ հայ ժողովուրդ եկուր այստեղ, արի եւ մասնակցի այս սամիտին։ Այս տարի Փաշինյանն է ներկայացնում, հաջորդ տարի այդ սամիտին, որտեղ այդ սամիտը լինելու է ամեն տարի, Հայաստանը ներկայացնելու է իրական ժողովրդավարության, ժողովրդավարական միջոցով ընտրված հայ ժողովրդի ընտրյալը, վարչապետը եւ ազգային ժողովրդավարական իշխանությունը ներկայացնող վարչապետը, առաջին հանրապետության ներկայացնող վարչապետը։ Այս սամիտի ժամանակ ԱՄՆ-ն սկսում է պայքարը ավտորիտար ռեժիմների դեմ, հասկացեք սա։ Ավտորիտար ռեժիմներ, որոնք առաջի հերթին Չինաստանն ու Ռուսաստանն են,
Այս սամիտով է սկսվում եկող վճռորոշ, ինչպես Ջո Բայդենը բնորոշեց, տասնամյակը, որը կնշանավորվի ժողովրդավարություն ավտոկրատիա պայքարով։ Եվ այդ պայքարի արդյունքում ձևավորվելիք նոր աշխարակազմն է, որ պիտի գոյատևի հաջորդ տասնամյակների ընթացքում։ Եվ եկել է ժամանակը, երբ որ մենք մեր ընտրությունը կատարենք, մնում ենք Ռուսաստանի ծոցում, Թուրքիայի, Ադրբեջանի, Ռուսաստանի, Պակիստանի, Չինաստանի, Վենեսուելաների, բռնակալ Բելարուսների հետ միասին, Ղազախստան, Ղրղստանների հետ միասին, թե մաս են կազմում քաղաքակիրթ աշխարհի, ժողովրդավար աշխարհի, ինքնիշխան երկրների։ ԱՄՆ-ը մեր գործընկերները բազմիցս մեզ ասել են. Show yourself on the ground. Show yourself on the ground. Ցույց տվեք ձեզ գետնի վրա։ Սիրելի հայրենակիցներ, մենք գետնի վրա, այսինքն Երևանի հրապարակներում, մեր հոց բազմությամբ պիտի ցույց տանք ԱՄՆ-ին, որ հայ ժողովուրդը կա եւ լի է վճռականությամբ դասվել քաղաքակիրթ աշխարհին, այլ ոչ թե բռնակալներին, բռնատիրական աշխարհին, հերթական կորուստներով եւ զոհերով։ Դեկտեմբերի 15-ին տեղի կունենա Բրուսելյան հանդիպումը, Փաշինյան-Ալիև հանդիպումը, առանց Լավրովների եւ Պուտինների միջամտության եւ միջնորդության։ Այդ հանդիպման ժամանակ ԱՄՆ-ն եւ Եվրոպան, Եվրամիությունը իրենց հստակ ուղերձով կասեն այս ղեկավար կոչվածներին, որ այլևս Կովկասում դուք չեք տերուտիրականը։ Նիկոլ Փաշինյան, Ալիև, Պուտին, Էրդողան, այլևս Կովկասում հարցերը պիտի լուծվեն միջազգային իրավունքի համաձայն։ Հայաստանի ազգային շահերի համաձայն, Արցախի շահերի համաձայն, հայ ժողովրդի շահերի համաձայն։ Իսկ միջազգային իրավունքը ասում է, որ Հայաստան-Ադրբեջան սահման անցնում է ըստ ազգերի լիգայի որոշման, եւ վերջ։ Գլուխը պատին են տալի նրանք, ովքեր ասում են, որ սահման ազատումը պիտի կատարվի խորթայի սահմանների քարտեզների համաձայն։ Գլուխը պատին են տալի այդ մարդիկ։ Չի լինելու դա։ Մենք թույլ չենք տալու։ Մենք ազգային ժողովրդավարական բևեռը, հայ ժողովուրդը, արևմուտքը դեկտեմբեր ամիսը լինելու է վճռորոշ եւ բեկումնային։ Հունվար, փետրվար ամիսները շարունակելու են դեկտեմբերի զարգացումների տրամաբանությունը, օր-օրի ապացուցելով մեր ճշմարտությունը, մեր ազգային ժողովրդավարական բևեռի, ազգային ուժի, ուժ, որը որ պայքարում է հայ ժողովրդի շահերի, հանուն այդ շահերի մղում է ազգային ազատագրական պայքար։ Եվ այդ պայքարի հաջորդ փուլը լինելու է դեկտեմբերի 11-ին Ազատության հրապարակում շաբաթ օրը ժամը 3-ին։ Բոլորս պարտավոր ենք լինել այդ օրը Ազատության հրապարակում։ Ամոթ նրան, ով այդ օրը կլինի տանը, թեկուզ եթե լայվով կդիտի մեր հաղորդումը։ Պոկվեք ձեր նստարաններից, ձեր բազմոցներից, ձեր դիվաններից եւ եկեք Երևանի հրապարակ։ Դա է պահանջում հայ ժողովրդի շահը, դա են պահանջում մեր զոհված տղաները, դա է պահանջում մեր ապագայի հրամայականը։ Սա է միակ երկը, սա է միակ փրկությունը, Տեր կանգնելու սեփական բախտին եւ ապագային։ Եվ միայն այդ դեպքում մենք կարող ենք արևմուտքին ակնկալել, որ արևմուտքը կշարունակի մեզ աջակցել եւ սատարել։ Այսօր այսքանը, դեկտեմբերի 11-ին շաբաթ օրը ժամը 3-ին Ազատության հրապարակում բոլորս ոտքի մի ամուր կերպով պիտի պայքարենք մեր ապագայի համար։ Շնորհակալություն, ստեսություն։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։